դուրս եկել։ Դեռ լիալուսինը դուրս չի եկել։ Երեխեք, դու գիտեք, չէ՞ ինչքան շատ ձեզ չեմ սիրում։ Բայց այսօր մենք պիտի համախմբվենք։ Ու առաջարկում եմ այսօր ընդհանրապես իրար չվիրավորենք, որովհետև այսօր մենք ունենք մի ընդհանուր թշնամի՝ տղաները։ Լույսա, բայց ինչ են տղաները մեր թշնամիները։ Ես ընկեր ունեմ ու իրան շատ եմ սիրում։ Լիլի, ակումբի տղաները։ Տոմա, բայց ինչ են այլ ակումբի տղաները մեզ։ Հենց էտա, Լիլի ջան, 3 տարի ոչ մի բան չեն արել, ավելի շատ առել, ոչ մարտի 8-ին, ոչ ապրիլի 7-ին, լավ մի հատ ծաղիկի եղածն ինչ ա, գոնե ինձ մի հատ վարդ։ Թե 2 հատ։ Հանգստացի։ Լավ, լավ, կներես, էլ չեմ խանգարի, Զևսը վկա։ Աղջիկներ, ես համաձայն եմ Լուիզայի հետ։ Աղջիկներ, բայց ծաղիկների գները տեսել եք, ախր շատ թանգ, կարողա փող չունեն։ Իա, Մաշա, հո ինքնասիրությունից էլ թանգ չի։ Ասենք ես որ տղա լինեի, ընկերներիցս 10-ով կա կտենա, եթե փող չունենայի։ Ստեղից ընդեղից փող կքերեի, բայց մեկը աղջիկների ծաղիկ կար։ Մերսի։ Բայց ես համաձայն եմ, եթե ծաղիկի փող չունեն, թող գոնե կոմպլիմենտ անեին։ Ոյ Մաշա, քո մասին մտածելով չեն արել։ Ուղղակի միջիդ ուռեիր։ Գիտես ինչ վտանգավոր է։ Դե գոնե թող քեզ անեն։ Քեզ էլ հոգուտ է։ Ես առաջարկում եմ գործադուլ անենք։ Էդ ո՞րն է։ Գործի չգանք։ Լավ բան ես մտածել։ Արա։ Զարա, ես չեմ հասկանում, քեզ ընդհանրապես չի մտահոգում։ Ինչ։ Ես ամուսին էլ ունեմ, նվերել եմ ստացել, ծաղիկել եմ ստացել, նենց որ դուք մտածեք։ Հա։ Ուհ։ Դե որ տենց է, ես էլ ամուսին ունեմ, ես էլ եմ նվեր ստացել, դուք մտածեք։ Ես էլ ընկեր ունեմ, ես էլ եմ ստացել։ Այլ բան։ Նենց որ Տոմա ջան, դու ու Սոնան, Մաշան գնացեք ընդեղ առանձնացեք, միտեղ մտածեք։ Ու մի հոպե, հա։ Ասենք ես էլ լիքը երկրպագուներ ունեմ։ Ես էլ տղա ունեմ ու լիքը ռադիո լուսող ունեմ։ Հա ինչ։ Ինչ եք տենց նայում իմ վրա։ Ես էլ հույս ունեմ։ Չէ, աղջիկներ, մի ոպե էլի, սենց չի լինի։ Իրանք մեզ են վիրավորել, առաջարկում եմ մենք էլ իրանց վիրավորենք։ Ոնց։ Հիմա որ Չարենցը գա ու ասի, բարև ձեզ աղջիկներ, կասեմ բարև ապուշ։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև ապուշ։ Չի հասկացա։ Դա ուշադիր էլի, Կարեն ջան։ Այսինքն։ Այսինքն ուշադիր չես մեր նկատմամբ, Կարեն ջան։ Ես ինչ դուդուկի ձենա, մի հատ անջատեք այդ ձենը։ Այդ ընդեղից չի։ Բա որտեղից է։ Մեր դեմքերից է։ Ուրեմն ձեր դեմքերը անջատեք։ Հիմա մարդավարի ասեք, տենամ ինչ ա եղել։ Լիլի։ Կար այսօր ինչ օր ա։ Ինչ օր ա։ Ապրիլի 10-ն ա։ Օրը ոնց է ժամանակը թռնում էս հայհայ ամառով։ Մի վերջացրու, հա, Կարեն։ Մեզ բոլորիս մի հարց է հետաքրքրում։ Ինչի արդեն 3-րդ տարին, ոչ մարտի 8-ին, ոչ ապրիլի 7-ին մեզ նվեր չես նվիրում։ Դու ո՞վ փող ունես։ Ո՞վ փող ունի։ Կոպեկների մեջ կթաղեմ ձեզ։ Վաուչերով քեզ կուղարկեմ Յալտա հանգստանալու։ Լուիզա ջան, ես էլ փող ունես, ո՞րն է։ Դե բարև, ապուշ։ Իա։ Կարեն ջան, հետիք չի նվեր չես առել, մի հատ էլ վիրավորում ես։ Լավ, կներեք։ Կներեք, որ նվեր չեմ առել։ Կարո՞ղ ես սպասում ես, կանգնենք աթոռին, արտասանենք, որ մի հատ նվեր տաս։ Չէ, ինձ թող մնան օրտարում կան։ Չէ, բայց լուրջ էլի, Կարեն։ Ասենք մի հատ վարդի եղածը ի՞նչ ա, որ չես նվիրում։ Լավ, հլը վարդը մի կողմ, կարևորը վերաբերմունքն ա, մոտեցումը, որ ես մոտենաս ինձ, ասես, Սոնա ջան, ես վարդը քեզ։ Հայելի, Կար ջան, մի վարդ եղածն ի՞նչ ա։ Մաշա։ Ուզում է ասեի, չէ նամանչում Պոնչե Զիրոյանը, Գորը։ Երեխեք ջան, ձեր ցավը տանը, մենք ձեզ այսքան ժամանակ նվեր չենք տվել, որովհետև մտածել ենք շատ օրիգինալ մի բան նվիրենք ու մտածեցինք։ Մենք ձեզ օդից նվեր ենք պատրաստել։ Ոնց։ Բայց պարաշուտով ստրիպտիզյոր ա իջնելու ես, բեմ, ասես չորքի դիմացը, ասես մայկան չղի, ասես բաներ, ասես ոմ, ինձի կոմնի, ոմ։
Հանգստացում եմ։ Չէ։ Օթային պաչիկ եք մեզ նվիրելու։ Չէ։ Ուշադրություն, մենք այստեղ հրավիրել ենք փուչիկների տիրակալին։ Շոտվանից տեղ է։ Չէ, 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 սխալ հասկացար։ Մի խոսքով, դիմավորեք իրեն, իր անունը Աբո։ Ուրեմն, Աբոն փուչիկներից կարող ենք պատրաստել յուրաքանչյուր բան, ուզես բնորոշ ցանկացած բան, նա հենց հիմա կարող է պատրաստել։ Հա՞։ Սոնայի համար թզբեղ կարա սարքեմ։ Միանշանակ, Աբո։ Բարդ գործ Աբո։ Ոնց որ բացի թզբեղից ամեն ինչ կարողա սարքեմ։ Զեց, ես որ տանեմ քուչա, գիտեք ոնց կգմփցնի։ Իսկ Մաշային կարա շաուրմա սարքի։ Իհարկե, Աբո։ Իսկ սարքի պսա կարա սարքես։ Դերեմ ուտել շաուրմա։ Կար ջան, շատ օրիգինալ նվեր եք պատրաստել, ապրեք։ Իսկ ասենք Աբոն կարա ձեր տղերքի համար փուչիկից փող սարքի։ Լույզա, ես վստահ եմ, որ բոլորից շատ ա դուր գալու, հավատացեք, վեր։ Վայ, ինձ սիրունը։ Դուր, դուր ապոչում, ուրեմն, չէ, չէ, սպասի, ապրես Աբոջան, կա էլի, ինդե էլի կա, բոլորին կհասնի, հավատացի։ Ին, մերսի։ Շնորհակալություն քեզ, Աբոջան, դե ինչ, այս գեղեցիկ ծաղիկները ձեզ, այս ծաղկե փունջն ու նասոսնել քեզ, Լիլիջան։ Ճանա։ Իսկապես շատ շատ սիրուն եմ, պրոստը հոտ չի գալի։ Հետել ենք մտացել, մի վարկյան։ Է, դու սաղ մտացել են, հա։ Պրոստը հոտ չենք զգում։ Լավա։ Հա, շատ շատ։ Դե գնացեք պատրաստել են։ Մերսի, մերսի։ Կար, Կարեն։ Հա, Մարջան։ Կարջան, կարող այդ դուխիտ նվիրես, ինձ ամեն անգամ ծանելուց կեզ հիշեմ։ Այ, իհարկե, ինձ տեմ Մարջան։ Վայ, լուրջ։ Հա, ոնչի դուխինա։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենասպասված ակումբ։ Քեզ չգիտեմ ոնց կար ջան, բայց ինձ հաստատ սպասում են։ Բոյինգ արկեստրա մեր բարձր ծափարությունները տղաներին, շնորհակալություն շատ, ու մի անգամից շարժվում ենք առաջ։ Եթե ես կարողանայի ժամանակը ետ տալ 11 տարով, ես կանեի հնարավորն ու հանննարինը, որ նրանք չհայտնվեին այս ակումբում։ Բայց ես առաջարկում եմ ամեն դեպքում նրանց դիտենք։ 11 վարկյան Edge Neven-ը հարտակում, գնացինք։ Շնորհակալություն, բարի երեկո, բարի գալուստ Women's Club, մի հատ ծափերով մեզ ողող եք։ Շատ ուրախ ենք կրկին ձեզ տեսնելու, ինչ լավ է, չէ՞ որ եկել եք։
Լավ, հիշում եք 11 վարկյան edge-ը, հիշում եք, եթե հիշում եք ծափար եք։ Հիշում եք, շատ լավ է։ Ներկայացնեմ 11 վարկյանը, ներկայացնում ենք մի իրավիճակ, հետո ցույց ենք տալի, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակից 11 վարկյան առաջ։ Եվ միանգամից առաջին 11 վարկյանը։ Արանգեր բախպեր, հաչում է։ Արանգեր ձեռը սառում, ի՞նչ ես խոսում։ Ախպերն է հաչման, այ ավտոանցնում հաչման, այ։ Արա ախպեր, ցանկել ես ու դու։ Դու ես ցանկես քսիկա տալ։ Արա դու նորմալ տալներ, ի՞նչ ես հանգստացի, արա։ Ցանկես քսիկա տալ։ Դա ի՞նչ արա։ Արա ի՞նչ ես քշարանում, շարսանում, շարսանում, շարսանում արա։ Գասը կկպնի ոտից, հա։ Դա։ Դե չես շների չես։ Հա։ Բրմեն։ Հա, գարունա։ Լակոտներ արա։ Ի։ 11 վարկյան առաջ։ Ախպերս, ես դե շարմա խոզա թե շուն։ Խոզապը։ Արա գրբախի ավտոների վրա հաճում։ Շնորհակալություն Boeing Orchestra։ Ահա։ Կենթանի երաժշտություն։ Հրաշալի պրոֆեսիոնալ երաժիշտներ, մի հատ լավ ծափարեք, որ իրանք ավելի հավեսով կարեն ներկայացնել թեմը։ Եվ մեր հաջորդ 11 վարկյանը, էլի տես մի հատ խառը իրավիճակ։ Որը մի ծխիստ է։ Ոնց, արա դու կծխես, ես չեմ ծխի արա։ Ես իմ գործնա։ Արա դու չի տարքում, էդի քո գործը դա չէ, ծխում եմ ստե արա։ Արա դու ուզես լավ տղա, արա դու պետք է ծխես, ես չէ, ես ծխում եմ արա։ Ես ավելի լավ տղա չեմ, արա։ Արա խելոք քո ես, քո շուտ ծխեմ, այդ տղա, լսում ես։ Հիվանդ, ես դու մի ծխի։ Արա պետք է ծխեմ, դու ուզի չպետք ասես, ես ամեն հատ եմ ծխում քո ինքը դեպի սա։ Որը պատժվելու ես։ Արա խելոք քո արա, դե ոչ չեմ։ Լավ, ես կասեմ։ 11 վարկյան առաջ։ Եվ եւս խաղաղությանս ձեր աղաջեց ուզի։ Բարաց դե մի ծխի։ Բարաց դու ծխի։ Բարաց դու ծխի։ Շնորհակալություն հաջորդ 11 վարկյանը, պատկերացրեք հիվանդանոցում։ Սամսոնիչ, հիվանդին կորցրինք։ Հա ոչինչ, բան չկա։ Ինչը ոչինչ, քո պարճերով կորցրինք։ Հա բան չկա, իմ ալիքը մարդ կա, իմ կորցրեմ, կորցրեմ։ Անասուն չէ։ Բայց ես խեմ անասուն, ես բժիշկ եմ։ Հա բայց բժիշկ եմ անասուն է, չէ՞։ Բժիշկ եմ, բժիշկ եմ, բժիշկ եմ անասուն, անասուն եմ բժիշկ։ Բայց դե հիմա ի՞նչ է պատահում, մարդ է կորցրել, ոչինչ, մի կորցրել, կորցրել, ի՞նչ կա դրա մեջ։ Կորցրել, կորից կգտնենք, ի՞նչ է եղել։ Արդեն քո պարճերով դես ինչքան հիվանդ են կորցրել։ Ես դա քիչ հետա գրել։ Ես գրելու եմ, որ քեզ հանեն գործ։ Գրի։ Որտե՞ղ։ Անեն բան անեն։ Հասկացա։ 11 վարկյան առաջ։ Նամ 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 նամ։ Այ, մեռնում եմ, արդեն չեմ դիվանում։ Խնդրում եմ էլի, ոնց որ կուրիախըս տրակած լինի, մի հատ կարան կարա գրենգեն անեն։ Մեր մոտ պերը ռիվա։ Ինչ են սարակում, ո՞տ կապուս չէ, կգնամ ուրիշ կլինի դա։ Գնացեք։ Սամսոնի չի ճապնես, հոբաժը հիվանդի կորցի։ Շնորհակալություն հաջորդ 11 վարկյանը, պատկերացրեք Հենիխ Մխիթարյանը եւ ինչ որ աղջնակ Կուկու, ես կասեմ։ Հենո ջան, շնորհավորում եմ։ Դուք այսօրվանից չեք համարվում Ռոմայի ֆուտբոլիստ, այլ համարվում եք Փյունիկի ֆուտբոլիստ, շնորհավորում եմ ձեզ։ Գժվել եք, աղջիկ ջան, ի՞նչ եք խոսում։ Ո՞ս է գժվել եք, ի՞նչ եք խոսում։ Ինչ առաջնակում ես Ռոմայի խաղացող չեմ, այլ Փյունիկի խաղացող։ Ահա, այդպես Փյունիկի խաղացող եք, շնորհավորում եմ։ Փյունիկի խաղացող ես չեմ կարա լինել։ Հենո ջան, ես մեղքսյուն եմ։ Փյունիկի խաղացող ես չեմ կարա, հասկանում եք, որ ես Դուք ուժերը խնայեք, դատարան եմ դիմելու, ես դատարան եմ։ Դատարան եմ ստանալու այս ամենը։ Դիմեք, մեկ խմնելը այդպես ասում, դիմեք, դիմեք անպայման։ Դուք հասկանում եք, որ չի կարա նման բանի։ Ես պատկանում եմ։ Ժամը ուտելի դա։ Ես պատկանում եմ։ Տասը մեկ վարկան առաջ։ Այ, Հենո ջան, բարև ձեզ։ Գալյա մի հատ նկարվել ձեր հետ։
Շնորհակալ եմ։ Հենո ջան, մի հատ էստեղ ստորագրեքել, խնդրում եմ։ Ահա, շնորհավորում եմ Հենո ջան, դուք այսօրվանից չեք համարվում Ռոմայի ֆուտբոլիստ, համարվում եք Փյունիկի ֆուտբոլիստ։ Շարժվենք առաջ։ Այո։ Հաջորդ 11 վայրկյանը պատկերացնենք հիվանդանոցում։ Տոմա։ Ահ։ Չէ, նորմալ է։ Կարող եք հակնվել, հա։ Հա, հակնվեք։ Մի վայրկյան, մի հատ վեր կացեք, էլի։ Լավ, հակնվեք, հակնվեք։ Կամ մի վարկյան, էլի։ Լավ, հակնվեք։ Լավ, հակնվեք։ Հաստեք։ Հա, հա, հա։ Մկճարակ, հակնվեք։ 11 վարկյան առաջ։ Թիկ, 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 բժշկյան կարելի, հա։ Հա, համեցեք, համեցեք։ Կարող եմ ստուգվել։ Հա, համվեք, նստեք։ Համվեմ նստեք։ Հա, հա, համվեք նստեք։ Նստեք։ Լրիվ համվեք, հա։ Հա։ Հա, հա։ Ես ինչ տարա։ Օ։ Իսկ ես։ Ա, շորա, պարա։ Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք չամուրը։ Պարոն ոստիկան, խնդրում եմ էլի մի գրեք, էլի։ Ես պտի գրեմ։ Խնդրում եմ էլի մի գրեք։ Եթե ես ասում եմ, ես պտի գրեմ, ես պտի գրեմ։ Պարոն ոստիկան, խնդրում եմ էլի, ես անգամ ընթարաչեք, էլի։ Ընթարաչել չկա, ես պտի գրեմ ու հա գրելու եմ։ Ոքի, ի վիճակի չեմ ախր։ Ի վիճակի կլնես իմ գրելուց հետո։ Պարոն ոստիկան, իմ դրության մեջ մտեք, էլի։ Մտնում եմ դրությանդ մեջ ու հենց հիմա գրում եմ։ Չէ, էլի խնդրում եմ, ես գրելու եմ։ Մի գրեք, էլի։ Գրելու եմ։ Պարոն ոստիկան, գրեք, էլի։ Աստարից։ Հասկացեք։ 11 վարկյան առաջ։ Պարոն ոստիկան, մարդս կոմանդիրով կայծ եկել է կողքս ա քնում գիշերներ, ինձ SMS մի գրեք, էլի։ Ես գրելու եմ։ Ապրեք։ Շնորհակալություն, հաջորդ 11 վարկյանը։ Կարանք անունը դնենք խմածը։ Ես բաժակով ուզում եմ խմեմ բացակարգերին կինացիս, իրանց կյանքին մերնեմ կակնեքը։ Ես ոնց ես քեզ պահում։ Մի րոպե կինաց եմ խմում, էլի մի ընթատի, մի րոպե։ Ոչ մի շար բան չեմ արմ, նորմալ կերև, ես խմում եմ բացական գերների կենաց իրաշ... Միա, դեսկի տեղըտ։ Անա դեմ պերեմի վատ միան, էլ էի, թոմ խմեմ էլի ենստի նեսնին է, խմում եմ իրաց ականչը կաչի, ես ուսով ու իրակ շուտով կհասնեն մեզ, ես իրաց զազվում եմ ես չխմողներից, խմում եմ բացական գերների Ամոտ, ամոտ! Դդկ... 11 վարկյան առաջ։ Բարև ձեզ երեխաներ։ Բարև ձեզ։ Ներկա բացակա։ Սահակյան Սահակ։ Բացակա։ Խմում եմ բացական գերների Եվ մեր վերջին 11 վարկյանը ուղակի խորոված պարտի։
Հարակապերը, կրակ ակտիվացել, հարակապերը մեմ, հարակապերը մեմ, հարակապերը մեմ, հարակապերը մեմ, կրակ բարմա, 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 իրա մի կորը, արա արիմ տեղարը, ես կտեղը բանեմ, հաստկացալա, Հերացի, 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 Հերակը թուլը, էլ են այդ բալանայի։ Շնորակալություն, շնորակալություն, ձեզ հետ էր 11 վարկյան էջը, Պաչում ենք բոլորիդ, կորոնա մորոն էլ նայող չկա, պաչում ենք։ Ու կա հանդիպենք հաջոր շապատ։ Հապրայց։ Ուշադրություն, կարմիր անկյունում է Տոման։ Կարմիր անկյունում է Չարենցը, ես դալտոնիկ եմ, դիմավորեք, stand-up battle, Տոմա և Չարենց։ Շնորհակալություն շատ, կրկին ողջույն սիրելի բարեկամներ, ուզում եմ շնորհավորել կանանց ապրիլի 7-ի կապակցությամբ, մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ, շնորհավորում եմ մայրերին, շնորհավորում եմ գեղեցիկներին, շնորհավորում եմ գեղեցիկ մայրերին, ուղակի մայրերին, ուղակի գեղեցիկներին, ուղակիներին, մի խոսքով, հայ տղամարդը միշտ էլ եղել է կնամեծար։ Խմած ժամանակ էլ կնացեցար։ Էլի բողոքում ես, լավա բեմը չես փակում։ Լավ եմ անում բողոքում եմ։ Քի։ Դու քուր, կնամեծար նուր, իսկական կնամեծար տղամարդը գիտես որնա, որ իրա կնոջը ամեն օր ծաղիկներ ա նվիրում։ Այսինքն։ Այսինքն ես ուզում եմ ամեն օր ծաղիկ ստանամ։ Դա ասա դու դարձի։ Հետո մենք այդ ծաղիկները ձեզ որ նվիրում ենք, պրոստ սենց մի հատ հոտ եք քաշում, դնում եք վազայի մեջ ու տենց մնում, դաժե ջուր փոխերը մենք ենք հիշացնում, ունենց որ այդ ակնթարթային հաճույքը։ Ձերն էլ է ակնթարթային հաճույք։ Հա, բայց ողջ կյանքի համար։ Չարենց, դու ռոմանտիկ մարդ ես։ Շատ։ Հեչ եղել է, որ օրինակ 101 հատ վարդ նվիրես։ Չէ։ Ինչի՞։ Ծանր է։ Ասում եմ էլի, նորմալ նվեր էլ չեք կարողանում նվիրեք։ Թե չէ ձեր նվերներն էլ նորմալ է, հա՞։ Լավ, այս վերջի տարիներն էլ գունավոր նասկիները մոդայ են, ամեն տարի գույներով ենք ձեր նվերները տարբեր։ Այդ նասկի մասին հումորն էլ, օհ, չալարեց, արեց։ Չեք հոգնել։ Իսկ դուք չեք հոգնել այս մի քանի հազար տարիա ծաղիկ նվեր ստանալուց։ Մի բան հարցնեմ էլի, կարող ա որ մեր տոնը ծմեռնա, դրա համար եք մեզ նասկի նվիրում, որ ոտերներս չսառի։ Հա, լավ է, հասկացել եք։ Հա, փրփուրխի եք նվիրում։ Այսինքն թրաշով ավելի տաք է։ Մի բան ասեմ էլի, դաժե դուք ձեր կյանքի ընթացքում գոնե մի անգամ ծաղիկ ստանում եք։ Ումից։ Հարազատներից, ընկերներից, կոլեկտիվից։ Հիմա դու իրոք ծաղիկի կռիվ ես անում։ Կարճ ջան, հարցը ծաղիկը չի, հարցը ուշադրությունն ա։ Ով էլ խոսա ուշադրությունից։ Տոմ ջան, ձեր տոնը տևում է մի ամիս, չէ։ Հա։ Հղիությունը տևում է 9 ամիս, ճիշտ է։ Հա։ Այսինքն դուք տարվա մեջ կարակ 10 ամիս ուշադրության կենտրոնում լինեք, ճիշտ է։ Իսկ մենք տարվա մեջ ունենք ընդամենը մի օր ու մի րոպե։ Տոմ ջան, ես որ ծաղկեք նվիրում, ասպեք լավ էլի մի հատ էլ մամային էլի ամուտը։ Ու ի՞նչ։ Ի՞նչ։ Դուք որ մեզ նասկի եք նվիրում, մենք ասում ենք լավ էլի մի հատ էլ պապային ամոթա ուշադրություն այս աչքոտը սարքում։ Ոայ,
ձեր նվիրածներ մի թանկանոց բան լիներ։ Գիտես, չգիտենք, որ մտնում եք ծաղկի խանութ, ամենաէժան բուկետն եք վերցնում, բայց ամոթից ասում եք տատիկիս համար։ Ռոմա ջան, մենք ձեզ լավ էլ վարդեր նվիրում ենք, այնքան որ արդեն վարդային պատմություն ունենք, էլ չեմ ասում, որ տոն օրերին մտնում ենք ծաղկի խանութ, պասպորտ ու սոցքարտ են, ուզում որ վարդը ձևակերպեն։ Ոչինչ, մենք արժանի ենք նման զոհողությունների, որովհետև մենք նուրբ անպաշտպան և փխրուն էակներ ենք։ Դուք եք անպաշտպան։ Բա։ Նույնիսկ ոստիկանությունն է ձեր կողմից։ Այսինքն։ Այսինքն մեզ ստուգանում են մեր փողերի հաշվին տոնորերին ձեզ ծաղիկ են նվիրում, պրոստը տալուս չեն ասում ես իմ ու մարդուտ կողմից։ Գոնե իրանք ինքնուրույն են նվերանում։ Ով էլ խոս է ինքնուրույնությունից։ Ինչի՞։ Որտև միշտ զանգում եք ձեր մամաներին։ Ձված եղ ոնց սարքեմ, ճաշը ոնց եփեմ, զակատը ոնց փագեմ։ Թե չէ դուք ձեր պապաներից բան չեք հարցնում։ Չէ։ Լավ կլիներ հարցնեիք։ Ի՞։ Պատզեմքի ծառած դուխի։ Ոմա դուք ոնց չեք անում, որ մենք ձեզ նորմալ նվերը առնենք։ Ինչի՞։ Որովհետև նվերը տալիս ենք, մյուս օրը միշտ հարցնում եք, ինչքան ես տվել ես նվերին, գինը ասում ենք, ունգնում ենք կրակը, այդ փողերին գիտես ինչեր կարայինք անեին։ Դուք էլ թանգանոց բրենդային տոպրակի մեջ էժան նվեր եք դնում։ Ոմա ջան, գիտես ինչքան դժվար է այդ տոպրակը մի տարի նորմալ պահել։ Այդ եմ ասում էլի, ասում եմ, որ ռոմանտիզմը կորել է, առաջ դուք բենզինով գետնի վրա գրում եք «I love you» ու վառում եք, հիմա դից բաներ չին անում։ Ոմա ջան, բենզինի գները տեսել ես։ Հետո ես ավտո չունեմ, հետևաբար նաև բենզին չունեմ, ես ոտքով եմ մանգալիս։ Ոտքով գրի։ Իա։ Չփաթեթավորված գերբերա։ Ոմա ջան, դու ունգեր չունես, չէ՞։ Չէ։ Լավ, ոնց ես մարտի 8, ապրիլի 7 նշում։ Դե ես ունեմ ինձ նման ընկերուհիներ, ովքեր էլի ընկեր չունեն կամ ուզող չունեն, ամեն մարտի 8 մենք գնում ենք փաբ, գինի ենք խմում, պարում ենք, տժում ենք, տենց նկարում ենք, գցում ենք Instagram։ Գիտեք ինչի ընկեր չունեք։ Ինչի՞։ Որտեվ գնում եք փաբ, պարում եք, տժում եք, խմում եք, նկարում եք, գցում ենք Instagram։ Լավ, ոնի չարենց։ Այ դու հանդերս չարենց։ Դուք առանց մեզ ոչինչ եք։ Երջանիկ ոչինչ։ Ոչինչ, ոչինչ։ Կինդ մեր հաղորդումը նայում է, չէ։ Երկե։ Դե դու քո հալը տանը կտեսնես։ Ես ես ստե կտեսնեմ։ Կտեսնենք։ Անպայման։ Կտեսնենք։ Անպայման։ Կտեսնենք։ Ես չկասկածես։ Just all right, all right. My feeling is so tired, oh my, oh my. Desire that keep on burning, burning. Your feeling is so tired, oh my, oh my, no more for me. Կներես լույս ջան, քեզ մենակ էի թողել այնտեղ մի քիչ, ի՞նչ հյուրասիրեմ քեզ։ Շատ կուզեի այն պանրային եզրերով մի հատ պիցա կայեմ, միայն պիցա հատում ա լինում։ Չիզի կրաստ պիցա։ Հա։ Ե, հարց չկա։ Սկանավորի հենց հիմա օնլայն պատվիր եմ։ Հաստատ։ Ուհու։ Ընդեմ։ Հրաշքներ։ Mobile Center-ում պլյուսները շարունակվում են։ Մինչև ապրիլի 12-ը ներառյալ գնիր ցանկացած Samsung smartphone, կանխիկ կամ ապառիկ տարբերակով եւ ստացիր Mobile Center անլար ակաճակալը նվեր։ Իսկ պատվերներ ամրագրելու համար կարող եք պարզապես այցելել mobilecenter.am կամ զանգարել 015 70 00 00 հեռախոսահամարով։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր զրույցները մեր հետաքրքիր ու լավ հյուրերի հետ եւ այսօր Women's Club-ի հյուրն է Հայ Կոլա ընկերության փոխտնօրեն Ռոբերտ Հովսեփյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ ուզում եմ շնորհավորել ձեզ Women's Club-ի թողարկման ստարտի հետ, այսինքն բավական երկար ձեզ չենք տեսնում։ Շնորհակալություն շատ։ Եթերում ու շատ ուրախ ենք, որ դուք նորից վերսկսել եք ձեր գործունեությունը։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, իսկ հիմա խոսենք Հայ Կոլայից։ Ես գիտեմ, ու դու ավելի լավ կիմանաս, որ Հայ Կոլան արդեն շատ երկար ժամանակ է շուկայում, ճիշտ է։ Այո, արդեն 25 տարի է, այս տարի մեր համար հոբելյանական է, 25-րդ տարին է մեր գործունեության, եւ մեր հոբելյանին
ընդառաջ մենք ներկայացել ենք նորույթով Հայկոլա Թիթերյա Տարայով, որը թե իր տեսքով, թե իր որակով, թե իր համայն հատկանիշներով եւ փաթեթավորմամբ համապատասխանում է պրեմիում կարգի Թիթերյա Տարաների բոլոր չափանիշներին եւ ստանդարտներին։ Մենակ շուկայում է, թե խանութներում է կարելի։ Չէ, փակ շուկայից բացի նաեւ կարող եք գնել խանութներում, գրեթե բոլոր վաճառակետերում շուտով կկարողանաք գտնել այն։ Այսինքն թե փոքր սուպերմարկետներից, թե մեծ ցանցային սուպերմարկետներում մեկ ամսվա ընթացքում կլինենք բավական հասանելի եւ կկարողանանք այն գտնել, փորձել եւ համոզվել, որ ինքը որակային եւ համայն հատկանիշներով բավական մրցունակ product է։ Այն շատ հետաքրքիր է, ինչպես եք եկել այն մտքին, որ կարելի է անունը դնել Հայ Կոլա։ Ինձ թվում է շատ վարդ։ Չէ, ասի, ընկերություն հիմնադրել են իմ հայրը եւ երկու հորեղբայրներս 96 թվականին եւ այդ ժամանակ շատ էին ներմուծող ապրանքները մեծամասամբ Թուրքիայից ինժայելոց եւ որակը գինը եւ հասանելիությունը մարդկանց համար հարմար չէր այդ պահին որոշեցին որ հայ բառը օգտագործելով այսինքն հայրենասիրական մեջը տար պարունակելով պետք է սկսեն զովացուցիչ ըմպելիքի արտադրություն եւ 96 թվականին կատարելով ներդրում թողարկեցին տվյալ ապրանքը, որը շուրջ 24 տարի նույն տեսքով էր եւ անցած տարի իրականացրել ենք վերաբրենդավորում, այսինքն ռեբրենդինգ։ Փոխվել է ապրանքանիշը, այսինքն լոգոտիպը, փոփոխվել է դիզայնը եւ համը։ Եվ համի վրա, որակի վրա մենք միշտ աշխատել ենք, հիմա էլ ավելի ենք աշխատում եւ այս ապրանքի որակը օրորի եւ ամիս-ամիս որոշել ենք, որ պետք է փոփոխել դեպի լավը միայն։ Դե արդեն փոփոխել եք դեպի լավը։ Նախ դիզայնը շատ գեղեցիկ է։ Շնորհակալ եմ։ Մեջինն էլ Ռոբերտ ջան, որ խնդրեմ կբացեք նեղություն։ Իհարկե։ Համալ տեսնենք ոնց է բացվում։ Հիմա որ խնդրեմ կխմեք։ Փորձեմ։ Լավնա, լավնա։ Լուիզ ջան, դու չես ուզում խմես, քեզ հաստատ բան չի լինի։ Էս մի բան ասեմ, էս տղա աղջիկ են, որ գույները տենց տարբերա, թե համերի տարբերա։ Նարինջ կոլա, նարինջ կոլա։ Մի 5 րոպե սպասեք, նոր խմեք։ Ամեն դեպքում։ Չէ, իրան հաստատ բան չի լինի, Լուիզ ջան, հանգիստ կարած բացես եւ վայելես, ես էլ մի քիչ հետո։ Գրինի կապույտը։ Համերը տարբեր են, չէ՞, ես ոնց հասկացա, ամեն գույն իր համը ունի։ Նարինջ կոլա։ Հաղորդման ընթացքում ես արդեն նարինջը փորձել եի, անկեղծ ասած։ Հիմա ուզում եմ սա էլ։ Շուտով կլինի նաև նորություն լայմի համով։ Ռոբերտ ջան, ինձ հետաքրքիր, օրինակ մենք կոլա արտահանում ենք, թե՞ չէ։ Եթե Հայաստան ներմուծվում, ախի չենք արտահանում ենք էլ հայ կոլա։ Փոփոխությունից հետո արդեն իսկ ունենք մի քանի պատվերներ եւ հույս ունենք այն դրանք կավելանան, աշխատելու ենք այդ ուղությամբ եւ այս պահին ունենք պլաններ արտահանելու, արտահանումը աճելու։ Քանի որ տեղական շուկայում մենք մեր բաժինը, չափաբաժինը 25 տարի է շուրջ ունենք եւ արտահանումը նոր ուղղություն է մեզ համար եւ պլանավորում ենք մասնակցել էքսպոներին թե Հայաստանում, թե արտերկրում, Ռուսաստանում, Ֆրանսիայում եւ այլ food էքսպոների, որտեղ կներկայացնենք մեր ապրանքը եւ ամենակարևորը կարգախոսներ է շատ լավը be cool drink cool համովալ ու զուրը բարեսա։ Շատ համովա։ Իսկ ուզում էի հարցնել դիետիկ կոլա կա։ Դիետիկ հայ կոլա։ Հա։ Մեր պլաստիկ բոլոր ապրանքները դիետիկ են։ Այս ապրանքը դիետիկ չէ, բայց պլաններ ունենք թողարկելու միանշանակ։ Շուկան կա, մարդիկ կան, ովքեր հետևում են իրենց կալորիաների քանակին եւ միանշանակ ավելացնելու ենք այդ product-ը։ Դե ի՞նչ, սիրելի բարեկամներ, մենք միշտ էլ պատրաստ ենք խթանել, հա, ինչով կարող ենք, թեկուզ գովազդելով մեր հայկական ազգային արտադրանքը ու միշտ կանգնած ենք հայ արտադրողի կողքին, այնպես որ վայելեք նոր վերաբրենդավորված Հայ Կոլան, գնեք բոլոր խանութներում, չէ՞, բոլոր խանութներում կա։ Բոլոր խանութներից կարող եք գնել, վայելել, հավատացեք շատ համեղ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, մեր հյուրեր Հայ Կոլա ընկերության կողքնորեն Ռոբերտ Հոսեփյանը, շնորհակալություն։
Եթե ցանկանում եք արագ նվերներ առաքել հարազատներին կամ որևէ ապրանք տեղափոխել եւ ժամանակ չունեք, ձեզ օգնության կասնի Yandex Go հավելվածի առաքման ծառայությունը։ Իսկ առաջին 1000 հոգին հավելվածի պրոմոկոդ դաշտում Women's Club գրելու դեպքում կստանան հավելյալ 500 դրամ զեղչ քարտով վճարելիս։ Chipsella 3D-ն ունի նորիտ հայկական շուկայում Hello Panda Adibudi դասական։ Ամերիկյան տեսականի ամբողջովին բացված մեծ հատիկներով։ Սկանավորեք QR կոդը եւ գրանցվեք, կուտակեք միավորներ եւ օգտագործեք այն նշված խանութներում որպես զեղչ։ 10-ից 1 կտրոնը չի շահում, մնացած դեպքերում խաղում են ու շահում միավորներ։ Լուիզա, իսկ դու գիտես, որ կան ակումբներ, որտեղ հավաքվում են խնդիրներով մարդիկ։ Ասեմ ավելին, Կարջան, ես արդեն 3 տարի է նման ակումբում եմ աշխատում։ Չէ, չէ, Լուիզա, խոսքը մեր ակումբի մասին չէ։ Ուրիշ կանացի, բայց հոգեբանական ակումբի մասինը։ Ձեր բարձր ծափարությունների ներքո Women's Club-ի մեծամասնությունն է բեմը արտակում գնացին։ Բայ եկո բոլին։ Բայ գալուց մեն հոգեբանական ակումբ, այստեղ հավաքված են կանայք, ովքեր հավաքված են ուրիշտեղ։ Կանայք, ովքեր ունեն խնդիրներ, որոնք ունեն լուծումներ։ Մենք օգնում ենք, որպեսզի յուրաքանչյուր ընտանիք ունենա ամուր տանիք։ Ուսարեպ չի, սա իրականություն է։ Ուզում եմ ուղեղիցս կարողանամ դնջեմ քեզ։ Ինձ լավ ինչ արի, բացի լավը չեմ ես։ Այս էսկական ռեպը, իսկական վնասական ռեպը։ Ты гадишь как огонь, у меня огонь. Это любовь или это паранойя? Ты вот рэпа, вот я канучу. Дедав, шанмакенг, ев, асэм вон айсо, дук панцатанг, хосек дэр хантинери масин, ев верчум, казгат вор дук, катете ванак. Кнек я, ке? Инши амар. Адганки. Դերավ, եկեք խոսքը տանք շատի, մեծին, եվ լեցենք նրա խնդիրը։ Բարև ձեզ, իմ անունը Համեստը։ Մի օպը, մեր ակումբը, յուրահատուկ ակումբը, մենք չենք ծափահարում մասնակիցներին, ուշադրություն, մենք մասնակիցներին թափահարում ենք, ոնց որ թափահարենք եւ լսենք Համես անունով, քան Համես տեսքով ծուցնենք։ Բարև ձեզ, իմ անունը Համեստա, իմ ամուսինն ինձ ծեծում է։ Ոնց, այդ դե միակ խնդիրնա։ Ինչի քիչ, հա։ Չէ, պրոստը հետաքրքիրա, ոնց է ծեծում։ Միգուցե հակառակը։ Հակառակը ո՞րն է, ձեզ հա ծեծում։ Ու ինքը, որ գիշերը խմած մեռած գալիս է տուն, ոնց որ կվալդով տան գլխիս։ Ով ամուսինս։ Էտիկին Համես, դուք չեք լսել, ինչպես ասել եմ, մեծն կլասիկը, եթե ծեծում է, ուրեմն սիրում է։ Հա, բայց կվալդով։ Ուրեմն պաշտում է։ Շնորհակալություն, դուք ինձ շատ օգնեցիք։ Ձոգիկ ինչ արագ հարցը տեղը գցեցինք, թափարենք Էտիկին Համեսին, թափարենք ջեն։ Եվ համակ ուշադրությամ լսենք մյուս մասնակցին։ Բարև ձեզ, իմ անունը Ռիպսիկա։ Թափարենք Ռիպսիկին։ Ես լիրփ եմ։ Թափարենք, ավելի լավ թափարենք լրփին։ Իմ ամուսինիս դավաճանում է։ Ում է դա դավաճանում։ Լրփերում է մեզ կա դավաճանում, թաղեմ ես դրած, կուբիտերեմ ես դրած, ես չեմ հասկանում։ Ես ի՞նչ պակաս լիրփ եմ։ Հանգստացի Տիկին, պակաս լիրփ չես, ընդդեմ դու ավել լիրփ ես։ Դու չես ասում։ Մերսի։ Չէ, հաճը տեղ ընկա։ Ժողովրդի թաթարի ճոտոցին տեղ ես հաճը։ Թափարենք Տիկնա, չէ։ Եվ մյուս մասնակցին լսում ենք համակ, ես կասեմ, համակ ուշադրությամ լսենք մյուս մասնակցին։ Բարև ձեզ, ես Ռուզիկն եմ։ Թափարենք Ռուզիկին։ Ես էլ եմ լիրբ, ու բոլոր են կանայք, ովքեր ասում են իրենց ամուսիները դավաճանում են իրենց լրբերի հետ, ստում են, մենք երբեք շատով չենք լինի։ Ինչո՞ւ այն ասել չեմ հասկանում, դուք ես էլ ես ընդհանրապես, ոտից գլուխ լրբեր ես, լրիվ լրբեր ես։ Հանգստացի հա, լրիվ դու։ Հատ
Ես խնդրում եմ, որ բոլորը հանգստանան, եթե թափանենք եւ հանգստանան կոպշի։ Ինչ է թափարում։ Մաթը մի փանջա իտելա շուտի թափարում։ Իշքանով։ Դերա շանակենք եւ տափակ կամակ ուշադրությամ լսենք մի բան։ Բարեցես։ Իմա ոն հուսալի է։ Թափանենք հուսալի։ Եվ իմ ամուսինը շատ խանդոտ է։ Իմ ամուսինը այնքան խանդոտ է, որ կուրյաղիկս տանն են օպերացիա արել։ Ինքնու կիսուրս։ Իմ ամուսինը այնքան խանդոտ է, որ ես չգիտեմ ստրինգը ինչ է։ Ցույց տա։ Ոչ շնորհակալ։ Այո, լավ է։ Թողեք թող ցույց տա նոր շնորհակալ դեմը։ Ստեղելի մարդ կան, որ չգիտի ինչ է ստրինգը։ Ո՞վ օրինակ։ Օրինակ, կնեք օրինակ։ Ինչի համար։ Ավետ պակասի։ Հետո շանակեք։ Բարև ձեզ, իմ անունը Հուսալի է։ Իմ ամուսինը շատ խանդոտ է։ Նա ամուսինը այնքան խանդոտ է, որ դուք չեք պատկերացի, թե այս օրվա մեջ ինչի միջով եմ անցնում։ Բա որ տենց խանդոտ է, ո՞նց է թողել մենակ գաք ստեղ։ Լավ աճի։ Բայց ով ասել թե մենակ եմ եկել։ Իրա վրա եմ նստած։ Ահ։ Վախ։ Չհասկացա ձեզ վիճակը։ Ես ինչ վիճակը տաղաջամատ գնահատովը բեր հանգիստ ես հա։ Իմ ամուսինն էլ ա խանդոտ։ Օղոն մի։ Նստար։ Հա։ Այ հիմա հերացեք ձեզ, դուք մեզ խանգադում եք։ Լսի ապե ջան։ Ես ոչ մի տեղ առանց իմ կնգած չեմ հեռանա։ Այս աշխարից նույնպես։ Ապե ջան, ասի կանանց ակումա ոչ թե թերացով գյադու։ Հերացեք, դուք մեզ խանգարում եք։ Ինձ չի խանգարում։ Լավ մնացեք, չեք խանգարում։ Բանն եք ասելու։ Հա, ապե ունեմ։ Էլը, հլա լսի։ Ոնց որ լսար կնիկս ասես, որ ես բերսանդ խանդորդ եմ, ապա, ես վերջերս ասի մի հատ հետևեմ, արա հետևեցի տենամ մտավ մոլ, արա տենամ տղամարդկած բաժնից ախպեր սարուշկա առավ։ Ապաց ապա ջան, կարողա քո համար էր ատնում։ Ապա այն ու համար պետք է արվի։ Արա դե ես քո համար արեմ։ Դու ասա։ Դեզակ մենք է հարցրտցինք տեղը, ապա արեմ, ապա արեմ։ Բայց խնդրում եմ, դե հերացեք, թե խանգարում եք դուք մեզ ասեմ։ Արանգեր դու ոնց որ լավ չես ճոգում, ասում եմ ես առանց իմ կնգա ոչ մի տեղ չեմ գնա։ Դաժե տախեք եք բլոթ հաղալու։ Ոբսում հելան կախում։ Ինչ առաջ։ Բայց քսի չէ կարող գիտե դուքով էի խոսում։ Ինչ առաջ։ Եկեք մենք թափանենք, թափանենք ես գնացող։ Ինչ առաջ։ Թափանենք եւ այդպես հանգիստ մտնելոտում շարունակենք մեր հոգեբանական ակումբը։ Դե ինձ հենց հիմա մենք խոսքը ապե ջան, հուսալի ունտա։ Ապե հուսալին ուտա։ Yandex տաքսիով գրկի տուն ապա։ Հուսալի ապենք։ Ապա այնքանով հուսալի է, որ Yandex-ը նաև թազա ծառայություն ունի, որ կարաս լյուբոյ վեր չհամփես։ Թափանք է, դապակցան թափանեն։ Թափարի։ Ռոզիկ ջան, դու ձերով էլ թափան, էլի մենք։ Նենց գուզեի ձեր նման ամուսին ունենայի։ Լուրջ ես ասում։ Այես ոնց կուզենայի քո նման կնիկ ունենայի։ Բրավո, բրավո։ Բարախմրես, դե չո մեռա դրան հետևելով։ Բագիտակ պայելով, սմսները կարդալով, հլա վլա դրանք վեգալ արին։ Բրավո, բրավո, հենց նոր երկու խնդի միանգամից ոնց է լուտը, ոնց է մեծն ջազը, մի նետով երկու ձու, էլի։ Եթե թափարենք, եթե հոտենք այս թափահարենք, նորա կպած զույգին, ճանապարհենք դեպի Սենյակը հոթելի, հուսով ենք մեր ախպերը այսօր իր ասեղը ստրինգով կթելի։ Թափահարենք, թափահարենք։ Ես չեմ թափարելու, ես ինչա կատար չեմ հասկանում, ես ինչա կատարվում, այդ եղմանքներ, սենց հետ դու կարվում, ես չեմ ասկանում։ Ինչա էր է։ Ես դերպը կանդե ծոտանիքա։ Ինչը կանդե ծոտանիքա։ Հատ հանգստացեք։ Չեք ծոծոծ մեա։ Թափարի հանգստացեք, թափարի, թափարի հանգստացեք եւ խոսքը քամակոտ ուշադրությամբ լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, ես Ստելիկն եմ։ Թափարենք Ստելիկին։
Իմ ամուսինը շատ լավն է, ինքը ինձ շատ է սիրում, ամեն օր ծաղի կա նվիրում, երեխուն օգնում է, որ դասեր անի, ամանները լվանում է. Հասկացա, բխես եկե։ Այդ երջանկության մեջ մի տեսակ լոքշը։ Դու այդ արօրինակ քուրիկ ջան, դու այդ համա պրոստը պետք է ուրախ լինեիր։ Այդ ձեզ թվում է, ինձ շատ է ներվայնացնում իր իդեալական լինելը։ Ամուսինս լվացքը մեծից փոքր նենց իդեալական է փռում, որ հարևանները սելֆի են անում հետը։ Այն օր ընկերներով 10 հոգով եկել էին մեր տուն ֆուտբոլ նայելու, ես էլ ինադու պուլտը վերցրեցի, ալիքը փոխեցի, դրեցի սերիալ։ Սուսու փոս հետս նայում էին, հետո ես քեսից հոգնեցի գնացի, բայց մեկը իրանք մինչև վերջ կլանված նայում էին սերիալը։ Որ մարդուս ասեմ, արի ձմեռով գնանք Սևան լողանանք հետ գանք, հաստատ կհամաձայնվի, հասկանում եք, ես ոչ մի կերպ իրան չեմ կարողանում հունից անեմ, ներվայնացնեմ, ջղայնացնեմ։ Երանի քեզ, շատ կուզենայի քո ամուսնու նման ամուսին ունենայի, որ սա շորերս լվանար։ Էդ իհարկե կտևեր։ Ես կասեի կտևեր։ Կնեք իհարկե։ Ինչի համար։ Այդ մեթ բոցել վերի։ Վերա շահանակեք։ Գիտեք, ես է ձեր ամուսնու նման ամուսին կուզեի, որ ասենք ճաշը ալանի լիներ, սենց կաստրուլկեն վերցներ, երման ճաշը լծներ գլխիս, ես է գորայ, ինք ասեր հանգստացի աղջ, ես աս կորիկը կանչեմ տիրոջը տմերը։ Իսկ կարող, հա։ Ես էլ եմ այդ մտածում, կարող է փոխվենք տեղերով։ Այդպես հարցը տեղը կնի, շատ լավ է, թափար ենք, եւս մի հարց, ուտա թափար ենք։ Հələ մեր ապելի չի տանում, ես չեմ հասկանում։ Այս հոգեբանական ակումբ, այդ հոգեբանական գիշերային ակումբ։ Դե ինձ ան կարող է խառնել այդ հավատը, որ դոր գրում։ Դե հասան երեխություն հրաշյան, հասան երեխություն հրաշյան։ Ես հրաշ չեմ, ես ուրան։ Տուրի։ Ինչ է դա թարաթա։ Բայց չանեմ, չանեմ, ամուսինը ծայրով չի զանգում։ Դու չի գալիս թարապես։ Ուշադրություն չի դարձնում, միայնակ է միցսկում։ Այդ ինչ է ծածարած է, հենա տենմը մի բան ունեմ պակասով մատը տունը չի գալ, հենա յաղի մի եկում պակասա, դա մայ տունը չի գալ, ինչ է ծածարած է, ինչ հասած է։ Ուզում եմ իմանամ, այսօր տուն գալու ես, կյանք թե չէ։ Չեմ գալ, այսօր չեմ գալ, բանը չէ։ Մյուս կիացի չէ, բացի չեմ գալ։ Եվ մինչ հեռանալը մենք իհարկե պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Նյու Յորք երխանութների ցանցին։ Շնորհակալություն Զարա Հայաստանին։ Իդեմս Retail Group Armenia կազմակերպության։ Իդեպ ասեմ, արդեն հասանելի է Զարա Online հարթակը։ Շնորհակալություն Մելինե Գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն իհարկե Beauty Fabric Գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթան 21:00-ին Շանթի եթերում։ Օ՜, Drop check the don't come back no more no more no more no more drop check the don't come back no more what you say drop check the don't come back no more no more no more no more drop check the don't come back no more Oh, woman, oh, woman, oh, pretty so mean. You're the meanest sort of woman I've ever seen. I guess it feels so. I have to pack my gut, that's right, beautiful.